Կորս խելոնեմի սասախլ գամոպենը սումաս պինձլեպս սա գամոպենո սիրցեշի նիկոգ ալանդածիս պոտոս ուրատեպի գամոյի պինպարը մլսեց ավտորի 85-լիս գարմավովաշի կմնիդա։ Դամտոլ երեբելս սա շոլը Սադա ախալգածրտովի սա մինիստրոս միր կուլտուրիս խլչեցովիս պրոգրամիս պարգլեպշի է դա պինանսեպուլի։ Պրոյեկտիս ծիպրուլի ծարսուլի պարգլեպշի դամտոալ երեբելս սաշոլի բայքնեբա գայեցնոս կուլտուրուլի մեմ դախլովիտ ոտիցրիս մանձիրս է իղև դա պիրիս պոտոգրապիտ դա պակտոբրույվ ծապշտակ ավշիրիս բոլո պերիոց այպ իրդապեր ասախաոս միտում է տես չույնս կալակշի սոցիալում գոմար է ուբաս խալխիս խոպաս դա թիտոն շերնովեպիս արկիտեկտուրաս դա ձալին բերի սարի սայնտերեսո նամուշև արի։ Որ պոտոգրավթա կլուբմա դա գանսակութրեպիտնիկասու գամոյից է մատա դարջևը պակտոբրիվատ իստորի է սամկալակիս իստորի։ Դա գամոպենիս գեգմատ մեր գամոպեն անսաց ռոմելց արիս թորմը դեկ ենբերս, այս արիս կուլտրում ենք ուդրովիս ձեգլեպի գորիս մունիցիպալ